Պարզվել են Ուրալ Մագնիսի ավտոմեքենայի վթարման պատճառները։ Պարզվել է, որ Պաշտպանության նախարարության հաշվեքշռում գտնվող Ուրալ Մագնիսի ավտոմեքենան տեխնիկական ստուգում է անցել 2023 թվականի հոկտեմբերին և ճանաչվել է սարքին։ Սակայն ավտոմեքենայի ուժակուտակիչ մարտկոցները ենթակա են եղել շահագործման 4 տարի, մինչև 2022 թվականը։ Պարզվել է, որ առկաչ է տվյալ մարտկոցների հետագա շահագործման թույլատրության վերաբերյալ զորամասի ներքին հանձնաժողովի համապատասխան ակտ, և այդ պայմաններում դրանք չեն փոխարինվել նորով։ Լինելով Ուրալ Մագնիսի ավտոմեքենայի ունեցած նշված տեխնիկական խնդիրների մասին, ապրիլի 12-ին թույլատրել են նշված ավտոմեքենայի երթը։ Ձերբերված բավարարփաստերի հիման վրա նշված տրանսպորտային միջոցը վարող, ժամկետային ծառայողին և զորամասի համապատասխան երկու պաշտոնատար անձանց մեղադրանքներ են ներկայացվել։ Նշված պաշտոնատար անձանց նկատմամբ որպես խափանման միջոց են տրվել կալանքը։ Նախաքննությունը շարունակվում է։ Ապրիլի 12-ին տեղի ունեցած վթարի հետևանքով տուժած 20 զինծառայողից 8-ն ավարտել է բուժումը և դուրս գրվել հոսպիտալից։ Այս մասին տեղեկացնում են Պաշտպանության նախարարությունից։ Առաջիկա տարիները մեր պետության համար վճռորոշ նշանակություն ունեն, և եթե մենք առաջիկա տարիներին կարողանանք պահպանել մեր պետականությունը, ինքնիշխանություն անկախությունը կկարողանանք երաշխավորել, որ առաջիկա տասնամյակներում Հայաստանի Հանրապետություն անկախ պետությունը գոյություն կունենա։ Այս մասին Հանրային հեռուստաընկերության եթերում ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Բանակցությունների ամբողջ ընթացքում հրապարակային և ոչ հրապարակային Հայաստանը բարձրացրել է իր 31 գյուղերի կենսական նշանակության տարածքների հարցը, նաև Արծվաշենի հարցը, որը լինելու է սահմանազատման գործընթացում։ Հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում այս մասին հայտարարել է Նիկոլ Փաշինյանը, պատասխանելով հարցին, թե Տավուշի 4 գյուղերից հետո արդյոք երաշխավորված է լեգիտիմությամբ, որ Ադրբեջանը կվերադարձնի Հայաստանին Վարդենիսի, Ջերմուկի, Իշխանասարի ներքին հանդիուղություններում այն տարածքները, որոնք լեգիտիմորեն Հայաստանի Այո, որ մենք Ալմատի հռչակագիրը ֆիքսում ենք որպես բազային սկզբունք սահմանազատման գործընթացի, մենք առաջին հերթին ֆիքսում ենք մեր լեգիտիմ իրավունքը և լեգիտիմ պայմանավորվածությունը սահմանազատում իրականացրեց այս տարածքում։ Ես ուսում եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ խոսույթի վրա, որը մենք բոլորս դուք հույս ունեմ և ակնհայտ է, որ սա ուղղակի խոսակցություն չէ, այստեղ ամեն բառը ունի իր նշանակություն։ Մենք ասում ենք, և դա արձանագրվել է, և դա ըստ էության նշանակում է Ալմատի հռչակագրի տրամաբանությամբ, մենք ոչ թե Հայաստանի և Ադրբեջանի միջև նոր սահման ենք ստեղծում, այլ վերարտադրում ենք խորհրդային միության փլուզման պահին դե յուրե իրավական նշանակություն ունեցող սահմանները Ալմատի հռչակագրի հիման վրա։ Ամերիկայի Միացյալ Նահանգների 66 կոնգրեսական ներկայացուցիչների պալատի հատկացումների հանձնաժողովի ղեկավարներին կոչ են արել $200 միլիոն հատկացնել Արցախցի փախստականներին, ընդլայնել ԱՄՆ ռազմական օգնությունը Հայաստանին, դադարեցնել ռազմական և անվտանգային բոլոր հատկացումներն Ադրբեջանին և ուսումնասիրել Ադրբեջանի ռազմական հանցագործների նկատմամբ պատժամիջոցների կիրառման հարցը։ Եվրամիությունը բարձր է գնահատում Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացի շարունակումը, նաև ուրախ է առաջընթաց տեսնել երկրների միջև սահմանազատման հարցում։ Այս մասին լրագրողների հետ հանդիպմանն ասել է Ադրբեջանում Եվրամիության դեսպան Պյոտր Միխալկոն։ Դեսպանը նշել է, որ Եվրամիությունը ներգրավված է Բաքվի և Երևանի միջև խաղաղ գործընթացին և բանակցություններին աջակցելու գործում։ Մայիսի 2-ին Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Հայաստանում ԱՄՆ արտակարգ և լիազոր դեսպան Քրիստինա Քվինին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Հայաստանի Հանրապետության և ԱՄՆ-ի միջև պաշտպանության բնագավառում գործակցության ներկայիս ընթացքը և զարգացման հեռանկարները։ Քննարկվել է նաև տարածաշրջանային անվտանգության առնչվող հարցեր։ Սուրեն Պապիկյանը Քվինի հետ ստորագրել է Հայաստանի Հանրապետության կառավարության և Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարության միջև ցանգվածային ոչնչացման զենքի տարածմանը հակազդելու բնագավառում գործակցության մասին համաձայնագրի ողջության ժամկետը երկարաձգելու մասին համաձայնությունը։ Կառավարությունը բարձրագույն կրթություն չունեցող, բայց հանրակրթական հաստատություններում աշխատող ուսուցիչներին վերապատրաստելու կամ բարձրագույն կրթություն ստանալու հնարավորություն կտա։ Որոշման նախագիծը կառավարությունը ներկայացրեց ԿԳՄՍ նախարար Ժաննա Անդրեասյանը։ 894 ուսուցիչ, որ չունեին բարձրագույն կրթություն, նախորդ տարի դիմեցին կամավոր ատեստավորմանը, նրանցից 354-ը կամավոր ատեստավորման արդյունքներով համարվում են ատեստավորված, շարունակում են իրենց ուսուցչական գործունեությունը և նաև բարձրացված
ստացված բարձրացություն են ստանում։ Բայց մի քանի 100 ուսուցիչներ օրենքի սահմանված պահանջին չհամապատասխանելու հիմքով դադարեցրել են ուսուցչական գործունեությունը եւ միաժամանակ պահպանում են ուսուցչի աշխատանքը վերսկսելու համար օրենսդրությամբ սահմանված երկու եղանակներից որևէ մեկից օգտվելու հնարավորությունը, այսինքն կամ բարձրագույն կրթություն ստանալ կամ կամավոր ատեստավորման հետագա փուլին մասնակցել եւ հաղթահարել սահմանված շեմը։ Կառավարության որոշմամբ պետ բյուջեից 48.477 միլիարդ դրամ կհատկացվի Լեռնային Ղարաբաղից տեղահանված անձանց ապրիլ, դեկտեմբեր և նախորդ ամիսների համար ֆինանսական աջակցություն տրամադրելու նպատակով։ Հատկացվող գումարի շրջանակներում համապատասխան ժամանակահատվածի համար ամսական 50.000 դրամ կամ 10.000 դրամ աջակցություն կտրամադրվի շուրջ 106.000 մարդու։ Հայաստանի կառավարությունը հավանություն է տվել ոստիկանության գվարդիա ստեղծելու որոշման նախագծերի փաթեթին։ Կառավարության նիստում նախագծերի փաթեթը ներկայացրեց ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը։ Նրա խոսքով այդպիսով կվերածվի ոստիկանական զորքերի երկակի կարգավիճակը, որը զուգակցում է արտաքին և ներքին անվտանգության սպասարկումը։ Օրենսդրական ձևակերպումներում թողել ենք այնպիսի լիազորություններ պետության պաշտպանությանը միտված, որը առավելագույնս կոժանդակի այդ ֆունկցիայի սպասարկմանը և միևնույն ժամանակ միտված կլինի ոստիկանության արջև դրված խնդիրների լիարժեք իրականացմանը։ Ներքին գործերի նախարարությունից տեղեկացնում են, որ մամուլում ապատեղեկատվություն է տարածվում, թե իբր ոստիկանությունը հատուկ գործողություններ է իրականացնում Տավուշի մարզում, տեղեկությունը չի համապատասխանում իրականությանը։ Պաշտպանության նախարարությունը Հայաստան-Ադրբեջան պետական սահմանին իրականացնում է ականաձերծման աշխատանքներ, նշված աշխատանքների իրականացման շրջանակներում քաղաքացիների անվտանգությունն ապահովելու նպատակով ոստիկանությունը ականաձերծման գոտիներում իրականացնում է ուժեղացված ծառայություն, ականապատ գոտիներ քաղաքացիական անձանց մուտքը թույլ չտալու համար։ Երևանի Բուսաբանական այգում կառուցվում է Արցախյան ազատամարտում զոհված հերոսների հիշատակին նվիրված պուրակ։ Բուսաբանական այգում պուրակը կզբաղեցնի 30 հեկտար տարածք։ Շրջակա միջավայրի նախարարությունից տեղեկացնում են, որ վերջին օրերին բազմաթիվ հեռախոսազանգեր են ստացվել, որ քաղաքացիների տներ մողեսներ են մտել։ Նախարարությունից տեղեկացնում են, որ Հայաստանում հանդիպում են 27 տեսակի մողեսներ, որոնցից 11 տեսակն ընդգրկված է կենդանիների կարմիր գրքում։ Հայաստանում տարածված մողեսների տեսակներն անվտանգ են մարդկանց համար։ Գեղարքունիքի մարզի ծննդօգնություն իրականացնող բուժհաստատություններում 24 թվականի ապրիլին ծնվել է 103 երեխա, 58 տղա, 45 աղջիկ։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակբաժնետ իրական ընկերությունը տեղեկացնում է, որ մայիսի 3-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի Երևանի և մարզերի որոշ հասցեների էլեկտրամատակարարումը։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրանվտանգության կանոններին։ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը մերձավոր արևելյան հերթական շրջագայությունն ավարտել է Իսրայելում տեղի ունեցած բանակցություններով։ Երուսաղեմում Բլինքենը բանակցություններ է վարել Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի հետ։ «Մենք վճռական ենք հասնելու հրադադարի, որը հնարավորություն կտա պատանդներին տուն վերադարձնել, և մենք դա հիմա անում ենք, միակ պատճառը, որ չի հաջողվում դրան հասնել, Համասն է»։ Թել Ավիվում Բլինքենը հանդիպել է նաև ցույցի դուրս եկած պատանդների հարազատների հետ։ ԱՄՆ պետ դեպարտամենտի խոսնակ Մեթյու Միլերը հայտարարություն է տարածել կապված Վրաստանում տեղի ունեցող իրադարձությունների հետ։ Վրաստանի արևմտյան կուրսը վտանգի տակ է, խորագրով դատապարտում է Կրեմլի կողմից ներշնչված օտարերկրի ազդեցության օրենքը։ Ըստ Միլերի, իշխող կուսակցության անդամները հասկացրել են, որ օրենքի նպատակն է լրացնել քննադատական ձայները և ոչնչացնել Վրաստանի կենսունակ քաղաքացիական հասարակությունը, որը որպես կառավարության նկատմամբ վերահսկողություն է ծառայում ցանկացած ժողովրդավարական երկրում։ Կոլումբիայի նախագահ Գուստավո Պետրոն հայտարարել է Իսրայելի հետ դիվանագիտական հարաբերությունները խզելու մասին, իսրայելական կառավարությանը մեղադրելով պաղեստինցիների ցեղասպանության համար։